Ողջույն, Իրավունք TV-ի եթերում հարցազրույցն է եւ մենք այսօր խոսելու ենք պահքի մասին։ Կարծում եմ բոլորն արդեն տեղեկացված են, տարեսկզբից արդեն խոսվում է այն մասին, թե երբ է լինելու պահքը, ինչպես ենք այն պահելու, ինչ ուտելիքներ ենք օգտագործելու, եւ մենք այսօր այդ ամենի շուրջ կխոսենք Հայ առաքելական եկեղեցու հետևորդ Facebook սոցիալական ցանցում Հայ առաքելական եկեղեցու ծեսերի, ավանդույթների, ավետարանական ճշմարտությունների մասին մշտապես բարձրաձայնող եւ իհարկե շատ ակտիվ պահք պահող Տիկին Ծովիկ Դավթյանի հետ։ Բարի ձեզ, Տիկին Ծովիկ։ Ողջույն, Մեր ջան։ Ուրախ եմ, որ այսօր մեզ մոտ եք եւ ձեր փորձով պետք է կիսվեք մեր հեռուստադիտողների հետ, որպեսզի նրանք էլ իմանան, ինչպես է ճիշտ պահք պահելը։ Եվ ամենաառաջին հարցը, հեշտ է արդյոք պահք պահել։ Նախ ուրախ եմ տեղեկանալու համար, որ հոգեվոր հաղորդումների շարք ունեք, ինչը հիմա մի քիչ եթերներով ավելի քիչ է նկատվում։ Շնորհակալություն եմ հայտնում, որ ես տարողունակ հարցը պահքի վերաբերյալ վստահեցիք ինձ։ Հիմա անդրադառնանք հարցին, հեշտ է արդյոք պահք պահել։ Միանգամից ասեմ, որ ոչ, հեշտ չի այն մարդու համար, ով գիտի խորհուրդը։ Որպեսի պահքի խորհուրդը, որպեսի պահք պահելու ամբողջ գաղափարին տիրապետենք, պետք է հետ գնանք մի փոքր, տեսնենք որտեղից է գալիս պահքը, ինչ նպատակ ունի, ինչքանով է մեզ անհրաժեշտ եւ որն է արդյունքը պահքի, որպեսզի իմանանք մեր համար դժվար թե հեշտ է, դժվար, անշուշտ դժվար, առաջի պահքը դրվեց առաջի մարդուն երեմական դրախտում, ուտել ամեն ինչ, չուտել այս մեկը, չպահվեց դա եւ չի պահվում մինչեւ հիմա։ Ինչու են դժվար պահք պահել, որովհետեւ պահոց շրջանը այն ժամանակահատվածն է, երբ անձը սահմանափակում է չարաշահած երևույթները, ուտելիքները եւ այլ իր կենցաղային կյանքը, ինչ որ ապրում է։ Հիմա շատ դժվար է, որ մարդը պահքի ժամանակ հանդիպում է ինքն իրեն, իր իսկական կերպարին է հանդիպում։ Երբ մերժում ես, հանդիպում ես քո իսկական կերպարին, որը չի համաձայնվում քեզ հետ, թողնել սիրելի զբաղմունքը, թողնել սիրելի կերակուրը կամ թեկուզ տեղեկատվական տեխնոլոգիայի չարաշահումները, մարդը դժվարությանը հանդիպում է տեղ, դրա համար դժվար է, բայց պահքը նպատակ ունի, պահքի նպատակն է մարդը ձևավորի, մարդը իր մեջ կամքի ուժ ձևավորի, այդ բոլորը միայն պահքը կարող է տա, ուրիշ ոչ մի բան մարդու մեջ կամքի ուժ չի ձևավորում, ցանկացած մարդ կարող է փաստի, եթե պետք է օրինակ չնախանձել, ուրիշ ոչ մի բան չի օգնի, եթե տարիների պահքը չօգնի մարդուն, որովհետև պահք պահելուց մարդու մոտ ձևավորվում է մի համակարգ, որը օգնում է քեզ կառավարել այս կամ այն չարաշահումների վրա։ Ամենևին խոսքը ուտելիքի մասին չի, բայց ուտելիքը պայման է, որովհետև մարմինը պետք է տկարացնել, որպեսզի հոգին զորավոր դառնա եւ կարողանա պայքարել դրա մեջ։ Մարմինը չի պայքարում երբեք իր սիրելի բաների համար, երբեք, ոչ մեկը թող չասի, որ կարող է, եթե հոգին զորավոր չլինի։ Սա պահքի դժվարության մասին, բայց նաեւ ոչ ոք չի կարող, ես որ երկար տարիներ պահք պահում եմ, ոչ մի անգամ կատարել պահք չեմ կարողանում պահել, որովհետեւ անկարելի է պահքը պահել իր ամբողջ խորհրդի մեջ։ Պահքը ինչքան էլ որ չի եկեղեցու 7 խորհուրդների մեջ որպես խորհուրդ չի, բայց պահքը զուգահեռ ապաշխարության, ապաշխարության շրջան է պահքը։ Դրա համար ինքը խորհուրդ է, որովհետև պահեցողները, մշտական պահեցողները կփաստեն ասածս, որ պահքը խորհուրդ է, որովհետև 40 օրերից հետո մարդու մոտ ձևավորվում է մի բնավորության գիծ, ասեմ, մի ներքին համակարգ, ասեմ, որ դու զգում ես, որ դու այլևս կախում չունես այս բաժակ ջրից, եթե ունես, ուրեմն նախկինի պես չունես, մի քիչ ավելի թույլ է, իսկ տարիների պահած պահքը վերջնական արդյունքում մարդը հասնում է նպատակին և մենք նպատակ ունենք առաջ գնալու, մինչև չկարգավորենք մեզ մեր այս չափավորումները չունենանք, պահքը ինքը հենց սահմանափակում է, հենց ժուշկալություն է, հենց չափավորություն է,
Իսկ մարդը ազատ է երբ չափավորության մեջ է։ Իսկ որն է պահքի խորհուրդը։ Մեր հայրերը ասում են, որ պահքը մարդկությանը տարեկից է, որտեղ մարդկության հետ ստեղծված մի խորհուրդ է, ինչպես նշեցի, առաջացավ Եդեմական դրախտում պահքը, որից հետո 5 տարեկանում շատ պահոց լավագույն օրինակներ գիտենք, ամենադասական օրինակը Նինվեի ծոմապահությունն էր Հովնան Մարգարեի գրքից, այնուհետև նոր կտակարանում ունենք մեր տիրոջ 40 օրերի ծոմապահությունը։ Պահքերը մեր եկեղեցու կանոնակարգում ձևավորված են հենց տարվա սկզբից։ Մեր տարին սկսում ենք պահքով, եթե հիշում ենք Սուրբ Ծննդյան պահքով, ինչը մեծ գայթակղությունը հավատացյալների, քրիստոնյաների համար տարեմուտի այդ ճոխ սեղանի պատճառով։ Եվ բացի այդ, պաստորեն, տարվա ընթացքում 158 պահոց օրեր կան, և որոնք են դրակ հստակ օրեր կամ բացի մեծ պահոց շրջանից կամ շաբաթապահքերից, նաև կան օրապահքեր։ Օրապահքեր կան, և ոնց որ մեր 7 տաղավարտ տոների նախորդող շաբաթը շաբաթապահքեր են։ Այդ շաբաթապահքերը կան, մենք ունենք շաբաթվա մեջ չորեքշաբթի և ուրբաթ օրերը, որոնք պահոց օրեր են, գիտենք, որի խորհուրդը հիմա դրան չանդրադառնանք, և ունենք մեծ պահքը, ունենք տարվա կեսը պահոց շրջանը։ Ես չգիտեմ ինչքանով է ում հաջողվում որ պահքը պահի, որ պահքն է մարդու համար ավելի հարազատ կամ ավելի ընկալելի, բայց մեծ պահքի 48 օրերի շղթան, որ կա, ես կարծում եմ, որ շատերն են փորձում պահել, պահքի խորհուրդը դա է, այս ամբողջ ճանապարհը, պահքը հոգևոր ճամփորդություն է, խորհուրդը պահքի դա է, հոգևոր ճամփորդություն է, որը տանում է դեպի հրաշապարհ հարության մեծ պահքի վերջավորությունը։ Եվ յուրաքանչյուր մարդու համար հոգևոր աստիճան է պահքը, ամեն տարի պահք պահելուց մարդը ինքը կզգա իր վրա ունեցած այդ դրական ազդեցությունը։ Տիկինսովիկ, հայտնի է և տեսանելի, որ Քրիստոս պահքի ընթացքում, 40 օրերի պահքի ընթացքում փորձվեց Սատանայից, արդյոք յուրաքանչյուր պահք պահող ենթարկվում է այդ փորձությանը։ Անշուշտ յուրաքանչյուր պահք պահող ենթարկվում է փորձությանը, և նույնիսկ պահք չպահողն է ենթարկվում փորձությանը, և ամեն մարդ փորձությունները զուգահեռ են քրիստոնյային հավատացյալին, երբ հավատացյալը փորձում է հոգևոր կյանքի մեջ առաջի քայլը անել, փորձությունները անպայման հետապնդում են։ Եթե հիշենք, յուրաքանչյուրս կհիշենք, որ մկրտվելուց մենք առաջինը հրաժարվում ենք չարից, որից հետո սկսում են փորձությունները, և հիշեք մեր տիրոջ մկրտությունից հետո, այդ 40 օրյա ծոմապահությունից անմիջապես հետո փորձությունները սկսվեցին, անշուշտ չենք համեմատի, բայց մեր Տերը հստակ պատասխանեց, գրված է, եթե մենք էլ հավատացյալներս կարողանանք և տիրապետենք Աստվածաշունչը և կարողանանք հստակ պատասխան տալ, մենք էլ փորձությունների մեջ պատվով դուրս կգանք։ Չեմ ասում, թե փորձությունները կհաղթահարենք, բայց պատվով դուրս կգանք, որովհետև շատ ժամանակ, երբ մենք փորձություններին տրվում ենք մեր չիմացության պատճառով, փորձությունները կան հատկապես պահքի շրջանում, որովհետև ինչ է չարի փորձությունը, ինչ է, երբ մարդուն հեռացնել հոգևոր ճանապարից, Աստծո խոսքից, Աստվածաշնչից հեռացնել, դա է փորձությունը։ Եվ մեծ պահքի ընթացքում փորձություն կարող է լինել ոչ թե հատուկ մեկը չարի դեմքով ու դիմամծով, այլ հենց մեր ընտանիքից, մեր տան անդամը, մեր ընկերուհին, մեր բարեկամը, ամբողջ պահոց շրջանում այս հյուրասիրությունները փորձություն են արդեն։ Մարդը պետք է կարողանա և պահք պահել, և խնջույքի մասնակցել, և չմերժել, և հրավիրել, և հրավիրվել։ Եթե մարդը հստակ գիտի պահքի կանոնները, պահքն էլ իր հերթին կանոններ ունի։ Այո, և հենց կանոններից մեկն էլ Քրիստոս ասաց, որ օծ իր գլուխդ, և պետք չի, որ որևէ մեկը իմանա, սակայն այսօր մանավանդ մեր երիտասարդները, երբ ուզում են
պահ պահել, շատ բաներից տեղյակ չեն, շատ բաներ չգիտեն, շատ բաներ չեն ընթերցում, մեկը մյուսին խորհուրդներ է տալիս, մեկը մյուսից ինչ-որ հարցումներ է ակնկալում, և շատ-շատ տարաբնույթ բաներ եմ լսում գոնե ես պահքի մասին, որոնք շատ ժամանակ կապ չունեն իրական պահքի հետ։ Հաճախ օրինակ հանդիպում եմ պահք պահողների, ովքեր այսպես ասած պայման են կապում, որ պահք են պահում ինչ-ինչ նպատակների, ցանկությունների իրականացման համար։ Օրինակ ես պահք եմ պահում, որ լավ աշխատանք ունենամ կամ ինչ որ հաջողեմ անձնական կյանքում։ Կան այդպիսի պայմաններ, այսպես ասած, կամ ճիշտ է արդյոք նման պայմաններով պահք պահելը։ Անշուշտ ճիշտ չէ։ Եվ պահքի հիմքում պետք է լինի պայմանը ինքս իմ մեջ շտկելու այս կամ այն թերությունը։ Ուրիշ ոչ մի պայմանում հետ պետք է պայման կապենք, ինչ է Աստված կարիք ունի իմ պահք պահելու կամ չպահելու հետ։ Աստված իմ հոգու հետ կապ ունի և իմ գիտակցության հետ կապ ունի։ Ուրեմն ում հետ պետք է կապել պայմանը, եթե ոչ ամեն մարդ իր անձի հետ։ Նպատակը պետք է լինի, որն է նպատակը պահք պահելու, ինչի համար եմ պահում պահքը։ Պահքը պահում եմ, որպեսզի ինչ եմ չարաշահել ամբողջ ամսվա ընթացքում կամ շաբաթվա կամ կյանքիս ընթացքում, ինչ եմ չարաշահում։ Փորձեմ հնարավորինս կերակրի տեսքով կամ զսպելով սրանք, զսպելով կարողանամ հասնել այդ նպատակին։ Ես չեմ համարում, որ որևէ պայման պետք է կապել, այսինքն դու ինձ ես քեզ այս տարբերակը ոչ մի տեղ չի աշխատում, ոչ մի տեղ։ Ես շատ եմ հանդիպել մարդկանց, որ եկեղեցի եմ գնում, որպեսի պատարակ եմ մասնակցում, որովհետև չկա այդպիսի բան, պատարակ ենք մասնակցում, որովհետև ուզում ենք մեր տիրոջ հետ հաղորդակից լինել, պահք ենք պահում, որովհետև ուզում ենք մեզ շտկել, մեզ, որովհետև մենք կարիք ունենք շտկելու։ Ուրիշ որևէ պայման չեմ կարծում, աննպատակ է ուղղակի։ Պահք պահողները հաճախ խնդիր են ունենում կերակրացանկի հետ, երկար մտածում ու փնտրում են ինչ պատրաստել և ինչ ուտել։ Միթե ուտելիքի մասին այսքան մտահոգությունները դեմ չեն հենց պահքի խորհրդին և կանոնակարգին։ Դեմ են։ Կուզեմ խոսքս ուղղեմ սկսնակներին, ովքեր ուզում են պահք պահեն։ Ես շատ կուզեմ, որ մեկը, որ որոշի պահք պահի, նախ ուսումնասիրի ինչա պահքը։ Առաջի տարին թող ուսումնասիրի, թե ինչա պահքը։ Չգիտեմ, ինչով կկարողանա ինքը իր մեջ փորձի սահմանափակի մի բան, հասկանա պահքի նպատակը։ Ուտելիքը, ես ասում եմ, կենդանական ծագման ուտելիքը բացասելը պայման է, բայց դրա վրա պետք չի առաջնայինը սևեռվել դրա վրա, պետք չի սևեռվել դրա վրա։ Հիմա մենք տեսնում ենք, որ բոլոր գովազդները ուղղված են ուտելիքի տեսակներին։ Ոչ մի տեղ գովազդ չեք տեսնում, որ քիչ ուտենք, չկա, չէ, չեմ հանդիպել ես գովազդ։ Եվ ինչ նպատակ ունի պահք պահել, եթե պետք է պահքի այս ուտելիքները փոխենք ուրիշ ուտելիքներով, չկա, դա էլ նպատակ չունի։ Այսինքն, եթե միսը սահմանափակել ենք, արհեստական միս գտնենք, եթե ենթադրենք կարակը, ես խանութում տեսել եմ կարակ, գրած է վրա պահքի կարակ, ծիծաղելի է, ինչ պահքի կարակ։ Այսինքն ինչ պահքի միս, ինչ պահքի հավ, ես չգիտեմ։ Ես օրերս շատ հետաքրքիր հաղորդում լսեցի, ուղափառ եկեղեցու հոգևորականներ, ասում էր կարող եք հանգիստ ուտել երշիկ, որովհետև մեջը միս չկա։ Հիմա եթե մենք սահմանափակել ենք մեր կենդանական ծագում ունեցող ուտելիքը, ուրեմն լավ կլինի, որ մենք բավարարվենք նվազագույնով, ուղղակի մեր քաղցը հագեցնենք, ոչ թե փնտրենք, որ սա փոխարինենք մյուսով, սա փոխարինենք մյուսով։ Եթե արգելել ենք այս մեկը, ուրեմն այդտեղ է մեր դաստիարակությունը, այդտեղ պետք է լինի։ Այդ կերպով մենք կարող ենք կրթել մեզ, այլապես եթե մի սննդամթերքը փոխենք մյուսով, մեր ամբողջ ուշադրությունը պետք է լինի, և պահքի ժամանակ պետք չի սևեռվել խոհանոցի վրա։ Երբ քաղց զգաց, մարդը պետք է մոտենա ուղղակի ինչ-որ մի բան սնվի, ինչը որ իրան կարել է այդ ընթացքում։ Պահքը մի շատ լավ առավելություն ունի։ Պահքի ընթացքում տնտեսվում է ժամանակը, տնտեսվում է գումարը։ Եթե մարդը գիտակցաբար պահք է պահել, այդ տնտեսված ժամանակը տրամադրում է իր հոգևոր կրթության վրա, տնտեսված ժամանակը տրամադրում է չունևոր մեկին օգնելու։ Սա կլինի պահք։
Եթե նույնիսկ մի անգամ խախտել ես պահքը, կերել ես թթվազեր օրինակ, բայց եթե դու քո տնտեսած գումարը տվել ես մեկին, որ կարիք ուներ դրա, վստահ եղ, որ քո պահքը ընդունելի է, եւ այդ խախտումը չի, որ քեզ պետք է հեռացնի քո գուն նպատակից։ Ամեն քայլը պահքի մեջ նպատակ ունի, ամեն քայլը։ Տիկինցովի, երբ պահքը կիսվում է, այդ օրը կոչվում է միջինք։ Եվ մեր ժողովրդի մեջ այսպես տարածված է այդ օրը պատրաստել գաթա, եւ կարող ենք նաեւ այդ օրը մեզ թույլ տալ պահքը խախտել միջինքի օրը։ Ես շատ-շատ եմ լսել այդպիսի պատմություններ, որ այսօր միջինք է, կարող ենք ուտել։ Ինչ է իրենից խորհրդանշում միջինք Աստվածը եւ ինչ պետք է անել այդ օրը։ Միջինքը հենց ինչ որ բառը կա, հենց դա էլ խորհրդանշում է, որ միջինքը եղավ արդեն կես, պահքը դարավ կես։ Ուղղակի ազդարարում է, որ պահքը կես եղավ արդեն։ Առաջի կեսը անցանք, հիմա երկրորդ կեսի համար պետք է մենք մի փոքր ավելի հզորացնենք մեզ եւ մի քիչ ավելի պետք է սեղմենք մեր ինչ-ինչու որ թույլ ենք եղել, պետք է մի քիչ ավելի ուժեղացնենք, էս խստացնենք։ Պահքը ընդհանրապես միջինքը այս ժողովրդական սովորության համաձայն կոպեկ են դնում գաթային, եղել է գաթային սարքել, ընտանիքի անդամների թվով բաժանել են, եւ այդ օրը այդ մետաղադրամը ու մոր բաժին անգել, ասել են դու երջանիկ ես, եւ այդ մեկը հավատացել է, որ ինքը երջանիկ է։ Բայց մենք հիմա գիտենք, որ երջանիկը այդ կոպեկի հետ ընդհանրապես կապ չունի, եւ այդ գաթան ընդհանրապես կապ չունի որևէ մեկի հաջողության հետ։ Ուղղակի ժողովրդական սովորության համաձայն ես համամիտ եմ, որ պահվի մեր ավանդությունը, իմտի ունենալ ավանդությունը, բայց այսինքն չդարձնել առաջնային։ Պահպաղը, եթե ամբողջ ժամանակ մտածի, որ երբ գալու միջինքը, որ ես ինձ մի բան կարելի լինի ուտել, ճիշտ չի։ Ճիշտ չի, եթե այդ պահքը պահել ենք, ուրեմն միջինքը մեր համար միջինք է։ Միջելուց այս մեծ պահոց շրջանի միջինքը մարտի 18-ին է, 4-րդ կիրակի, 4-րդ կիրակի 3-րդ, հա, 18-ին։ Մարտի 18-ին է միջինքը, բայց միջինքը ընդհանրապես մեզ հուշում է, որ պահքը դարձավ կես արդեն։ Կես դժվարություն անցել ես, հիմա կես դժվարության մեջ պետք է մտնես։ Առանձնապես ոչինչ մեր եկեղեցին ամենայնդեպս չի արտոնում միջինքի օրը թույլ տալ որևէ բան ուտել, ինչ որ չէր կարելի, կամ անել մի բան, ինչը չպետք է անեի։ Միջինքի նպատակը դա չի։ Պահքը կոչվում է 40 օրյա, եւ հայտնի է, որ Քրիստոս 40 օրեր պահք պահեց, որոնք են այն 8 օրերը, որոնք հաջորդում են 40 օրյա պահքին։ 40 օր պահք պահեց մեր Տեր Հիսուս Քրիստոս, որից հետո սկսեց իր 3 տարվա հանրային ծառայությունը։ Եվ մոտենում էր դեպի ավարտ, մոտենում էր դեպի խաչելություն, դեպի Գոլգոթա։ Հիմա մեր պահքը սկսվում է մեր շղթան պահքի 40 օրերը, որ ընդհանուր պահքը 7 կիրակի է, որից հետո սկսում են ավակ շաբաթը։ Այդ ավելացած 8 օրը խոսքը ավակ շաբաթի մասին է։ Մեր պահոց յուրաքանչյուր կիրակի ունի իր անվանումը։ Առաջի կիրակին, որ բուն բարեկենդանը պետք է լինի 23-ին, փետրվարի 23-ին, հաջորդը պետք է լինի անարակ, հաջորդը պետք է լինի արտաքսումը դրախտից, մյուսը անարակ որդու վերադարձը պետք է լինի։ Հաջորդը տնտեսի կիրակինը, դատավորի կիրակին, երկրորդ գալուստը, եւ ավելանալու է այնտեղ այդ 8 օրերը, ավակ շաբաթը։ Հիմա ոնց որ մեր կիրակիները ունեն իրենց անունները, ավելացած 7 օրը, այդ 8 օրը ամեն մեկը ունի իր անվանումը եւ կոչվում է ընդհանուր ավակ շաբաթ։ Ավակ շաբաթը ամենածանր օրերն են, մեր տերունական ամենածանր օրերն են, որովհետև ավակ շաբաթվա մեջ էր, որ հանցավոր համաձայնության եկան մատնելու եւ տիրոջը ձերբակալելու, խաչելության տանելու, խաչելու եւ մնացած օրերը։ Սա է ավելացած, այդ ավելացած 8 օրը մեր ավակ շաբաթն է, որ մեր տիրոջ տերունական վերջի կյանքի վերջին օրերի հետ կապված իրադարձություններն են ամփոփված այդ։
Եվ շնորհք Պատրիարքը շատ գեղեցիկ նկարագրություն ունի 40 օրերի ոսկե մեծ պահքի 40 օրերի ոսկե շղթան, շատ ոչ թե հետաքրքիր, շատ կարևոր գիրք է, եւ ճիշտ կլինի, որ ամեն պահք պահող փորձի գիրքը ձեռք բերի, կա ամենտեղ կա գիրքը։ Ավակ շաբաթվա ընթացքում, ավակ 5 շաբթի օրը, որը խորհրդանշում է նաեւ խորհրդավոր ընթրիքը, մեր ժողովրդի մեջ նույնպես ավանդույթ կա ձևավորված, որ այդ օրը ընտանիքի անդամների թվով ձու են խաշում և սեղան են նստում, իբրև խորհրդանշելով խորհրդավոր ընթրիքը։ Ես գիտեմ, որ պահոց շրջանի թույլատրելիք մեկ սխալներից, պահոց շրջանի թույլատրելիք սխալներից ևս մեկը դա է։ Ընդհանրապես մեր սխալները կայանում են դրանում, որ մեր տոները, տերունական տոները, որ կան, մենք նրա ավանդության մասը առաջնահերթ ենք ընդամենը մի քանի օր առաջ դարնդարաճի տոններ։ Մենք ավելի շատ սիրում ենք թռնել կրակի վրա, այդ շրջել կրակի շուրջը, ինչը եկեղեցական օրացույցը ասում է, որ խոտելի է շրջելը, այսքան կարելի է։ Մենք ժողովրդական մասը միշտ բերում ենք առաջ, չգիտեմ ինչն է պատճառը, և բուն պատարակը, բուն խորհուրդը մնում է ստվերում։ Նույնը ավակ 5 շաբթի մասին է։ Ավակ 5 շաբթին ամենածանր օրն է եկեղեցու, այդ ավակ շաբաթվա ամենածանր օրն է, որովհետև պատարակ կա, և այդ օրը առավոտից մինչև խավարումը պիտի լինի, մինչև երեկո ծանրաբեռնված է։ Ավելի լավ չի, որ մենք բուն խորհուրդը ի մտի ունենանք և պահենք, ինչ էր ավակ 5 շաբթի խորհուրդը, եթե ոչ հաղորդության խորհրդի հաստատումը, խորհրդավոր ընթրիքի հաստատումներ, ավելի լավ է, որ մենք գիտակցաբար հասկանանք ավակ 5 շաբթի խորհուրդը, քան ձվերը խաշելու, չխաշելու, նախ պահոց շրջանում չի պետք է խաշենք ձու, եթե արդեն գիտենք, որ պետք է չուտենք ձուն, կամ ընտանիքի անդամների թիվը եւ այլը։ Մենք շատ ավելի կարևոր բաներ ունենք եկեղեցի գնալու, դրանք ընկալելու, սովորելու, քան ավանդությունները, ասում եմ, թող ունենանք ի մտի, բայց մենք քայլ ունենք անելու ավելի կարևոր։ Ասում են ներկեն, չներկեն, հիմա կմոտենա արդեն հարության տոնը և կսկսվեն հարցերը։ Ննջեցյալ ունեցողը ներկի թե չներկի, կարմիր ներկի, սպիտակ ներկի, կանաչ ներկի, այսինքն բոլոր հարցերը երկրորդական են, երկրորդական, եթե մարդը սրտի թրթիրով հարության տոնին է սպասում, նրա համար ինչ նշանակություն ունի ձուն, ձվի ներկվելու է, թե ոչ, ինչ գույն օրև որ ներկվում է ձը։ Մենք գիտենք, որ ձուն կարմիր գույնը խորհրդանշում է Քրիստոսի արյունը և մնացած գույները բացառվում են, բայց տոնը զարդարող այս ատրիբուտները, ոնց որ ուղեկցող բաները ավելի շատ են, քան մեր բուն խորհուրդը, մեր ամբողջ խնդիրը դրանում է կայանում։ Ընդհանրապես քրիստոնյայի համար ամենամեծ խնդիրը առաջնայինը, երկրորդայինի հետ շփոթելու խնդիր կա, նույնը պահոց շրջանում, նույնը տաղավար տոների շրջանում, նույնը մեր 7 խորհուրդների շրջանում, մեր որ խորհուրդը վերցնեք, որ ժողովրդական մասը ավելի առաջ չի գնում, մենք առաջ ենք տանում ժողովրդական մասը, միշտ պետք է հոգևոր մասը առաջ տանել, որ մարդը մարմինը և հոգի է, և պետք է մարդու հոգին լինի զորավոր, որ կարողանա իշխի մարմնին, չէ՞։ Ինչպես պետք է վարվի պահքի ավարտից հետո պահք պահողը, որն է խորհրդանշում պահքի ավարտը, և ինչ արարողակարգեր կան հարության տոնին մոտենալուց առաջ։ Մենք գիտենք, որ բուն բարեկենդանից սկսյալ եկեղեցու վարակույրը փակվում է, ասել է, թե հաղորդություն չի լինելու, և մնացած կիրակիները, իսկ եթե պահքի շրջանում համընկնում է մի կիրակի, մի տոն, որը պահքի պահոց շրջանում է, այդ կիրակի օրը բաց է լինում վարակույրը և տրվում է հաղորդություն, ուրիշ ոչ մի խախտում։ Դրանից մեկը նաև ծաղկազարդն է։ Դրանից մեկը ծաղկազարդն է, վերջի կիրակին։ Իսկ պահք պահողը հետևելով, բնականաբար անկախ նրանից եկեղեցի վարակույրը բաց է, թե փակ է, հաղորդություն կլինի, թե չի լինի, պահք պահողը պարտավոր է եկեղեցական
արարողություններին մասնակցի պատարագին, եւ եթե կարոս խոսություն կա, եթե Աստվածաշնչի սերտողություն կա, պահքը առանց աղոթքի, առանց Աստվածաշնչի, առանց ողորմության, աննպատակ ուղղակի տանջանքը ստամոքսի, ուրիշ ոչ մի բան չկա։ Հիմա պահեցողը գիտի, որ ավակ շաբաթվա, ավակ շաբաթ օրը ճրակալույցի պատարագին ինքը պետք է դուրս գա արդեն իր պահքի շրջանից։ Եվ շաբաթ օրվա ճրակալույցի պատարագը երեկոյան ժամը 5-ին է, և մինչև 5-ը ըստ կարող են իրենց հոգևորականի հետ ճշտել, եթե մեկը կարող է ծոմ, եթե առողջական խնդիր ունի, իհարկե իր հոգևոր թույլտվությամբ, և ճրակալույցի օրը կարող են դուրս գալ պահքից, պահքի շրջանից կարող են դուրս գալ և հանգիստ հաղորդվել, հաջորդ օրը մասնակցելով մեծ տոնի խրախճանքներին, արդեն ինչ-որ իրանք պատկերացնում են ուրախություն, կարող են անել այդ ուրախությունը հարության տոնը հիմք ունենալով։ Եվ հարության տոնից մինչև համբարձում կոչվում է ուտիքի օրեր, և ամբողջ տոնական օրեր են, նույնիսկ չորեքշաբթին, և ուրբաթը չկա, մինչև համբարձման տոն։ Իսկ ովքեր չեն կարողանա շաբաթ օրը դուրս գալ պահքից, կարող են կիրակի օրը։ Եթե կիրակի էլ չեն կարողանա ինչ-որ բան պատճառով, երկու շաբթի մեռելուց պատարակ կարող են հաղորդությամբ դուրս գալ, բայց անպայման պետք է սուրբ հաղորդությամբ դուրս գան, հաղորդվելով պետք է կարողանան դուրս գան։ Եվ վերջին հարցը, որն է ճրակալույցի խորհուրդը։ Ճրակալույցի խորհուրդը հարության տոնի հետ կապված, մենք երկու ճրակալույցի տոն ունենք Սուրբ Ծննդյան, ավետիսներ են, երկուսն էլ ավետիս են, մեկը երբ Քրիստոս պիտի ծնվեր, մարդիկ եկան ճրակներով, որպեսի տեսնեն, մյուսը հարության տոնն էր, երբ տեսան, որ արդեն հարություն է առել Քրիստոս, և մարդիկ ճրակալույցին միմյանց պետք է այդ լուրը տան, երկուսն էլ մեծ ավետիսի լուր ունեն, մեկը Քրիստոս ծնեց և հայտնեցավ, մյուսը Քրիստոս հարյավի մեռելուց, մենք ճրակալույցին այդ սպասումով ենք գնում եկեղեցի, որպեսի մեր ականջը լսի այդ ազդարարումը Քրիստոս հարյավի մեռելուց, ինչի համար, որ մենք ամբողջ այս ճանապարհը անցանք, պահոտ շրջանի ճանապարհը անցանք, մեր նպատակն էր մասնակցել հարության հաղթական տոնին, լսելով ավետիսը, մեծ ավետիսը, և իրականում քրիստոնեության ամենամեծ ավետիսը, ինչի վրա որ հիմնված է մեր հավատքը։ Չնայած որ շատերը միայն ավարտին մտնում են եկեղեցի, վառում մոմերը և մոմի լույսը տանում են դեպտում։ Մոմի լույսը ես շատ ենք հանդիպել, այսինքն մենք տարիների ընթացքում եկեղեցում տեսնում ենք մեր հավատացյալների կողմից բաց թողումները, որ ցավում եմ չի շտկվել, չի շտկվել, 15 տարի գոնե ես հետևում եմ, չի շտկվել, մարդը չի պատկերացնում, չէ, մինչև կազդարարվի, մինչև պատարակը կավարտվի, մինչև մոմից խորանից լույսը կբերեն, կփոխանցեն, մարդը իր լույսը կպցնում ու գնում է առանց սպասելու, առանց պատարակին մասնակցելու, առանց։ Այս ամեն ինչը գալիս է մեր չիմացությունից, ամեն ինչը գալիս է մեր չիմացությունից, և ամեն ինչը գալիս է մեր չուզելուց, որովհետև կամենալը տանում է, կատարում են, եթե մարդը կամենա, ուզենա իմանա իր եկեղեցին ինչ խորհուրդ ունի այս տոները, կկարողանա, որովհետև համակարգիչ բոլոր տիրապետեցին ինձ սկսած, հեռախոսները բոլոր տիրապետեցին, լեզուները բոլոր տիրապետեցին, ի՞նչ է մեր խորհուրդները, որ մենք չկարողանանք տիրապետենք կամ չհասկանանք։ Փառք Աստծո, այսօր ինտերնետը ազատ է, ամեն ինչ կա, միայն ցանկությունը անհրաժեշտ է, ցանկություն եթե ունենամ, ամեն ինչ։ Շնորհակալություն Տիկին Ծովիկը, որ այսօր մեր հյուրն էիք և կիսեցիք ձեր փորձառությունը։ Իսկ մենք հիշեցնենք, որ այս տարի փետրվարի 24-ից սկսում է մեծ պահոց շրջանը, հետևեք արարողակարգերին, այնուամենայնիվ եթե հարցեր կունենաք, մոտեցեք եկեղեցիներին, և հոգևորականները ձեզ բնականաբար կտեղեկացնեն մեծ պահքի շրջանում տեղի ունեցող իրադարձությունների մասին։ Հաջողություն այսօրվա համար, այսքանը։
մենք սիրում ենք այս գարեջուրը։